Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Էդգար ջան, ինչ բավականություն եմ ստանում ձեր գեղեցիկ կերպարից», գրել է հեռուստադիտողներից մեկը։ «Մագդան հազար անգամ գեղեցիկ է, քան Էլիզը։ Իմ կարծիքով Նորոն ու Մագդան վերջում միասին են լինելու»։ «Էլիզ ջան, մեծ աղջիկ ես, չես ամաչում, հետաքրքիր ա, Նորոն չտեսավ մոր նկարը էդ տանը։ Արշակն ինչքան լավ մարդ է, իմ կարծիքով հենց իրականում էլ ա սենց լավ, բարի մարդ, թե ինչու են մեկ-մեկ բացասական կերպար խաղում, իրան սենց բարի կերպար ավելի շատ է սազում», գրել են հեռուստադիտողները։ «Ինչքան լավ բալա է Արևը, շատ սիրուն ա, համով էլ խոսում ա»։ Էդգար Իգիթյան, յուրօրինակ դերասան, Արշակի դերակատարը նույնպես հրաշալի է խաղում, Մագդան էլ գեղեցիկ է շատ, հետաքրքիր կինո է, երանի չփչացնեն, թող այսպես գեղեցիկ շարունակություն ունենա։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքը։ Արևիկը շատ համապատասխան դեմքի արտահայտություններ ա ցուցադրում, իսկը իրական։